Հանկախությունն այն է, եթե մենք կախված չենք։ Հանկախությունն ազատություն է։ Հանկախությունը բարձր ինքնագնահատական է։ Հանկախությունը մենք ենք ըստ էությամբ։ Հանկախությունը դուք եք, ձեզնից յուրաքանչյուր է։ Հանկախության գրողը ես պիտի լինի, հանկախության գրողը։ Անկախ մենք մենք որքան ենք մեր իմաստում անկախ, ամեն ինչ ենք պատկերացնում անկախությունը։ Անկախության գինը լավ գիտեն Վանաձորի Գրիբայեդովի անվան թիվ 11 ավակ դպրոցում։ Ասում են, որ յուրաքանչյուր հայ իր ուրույն պատկերացումն ունի անկախության վերաբերյալ։ Դրանք թեև տարբեր են, բայց շատ շահկապված են միմյանց նուրբ թելերով, որոնց միասնությամբ է ամբողջանում անկախության գաղափարը։ Եթե դու ունես քո անկախությունը, դու ունես բարոյապես ապրելու, քո արժեքն է ստեղծելու իրավունք։ Անկախությունը մարդու ստեղծելու, արարելու, ծնվելու հավաքականությունն է։ Ազատություն և անկախությունը լոկ գեղեցիկ խոսքեր չեն, գործնականորեն կեսական ու անհրաժեշտ են մարդու, հայ մարդու և հանրության համար, այսինքն անկախությունը անհրաժեշտություն է, որ մենք ունենք։ 44-օրյա պատերազմը միայն այս դպրոցի շրջանավարտներից 11-ին տարավ։ Դպրոցական նստարանից գրեթե անմիջապես զինվորագրված այս պատանիներն էին մեր այն վաղվա կերտողը, նրանք երեք կերտել են մեր այսօրը և փոխանցել կրտսեր ընկերներին։ Այստեղ նրանց միշտ են հիշում, հիշում են սխրանքով, որովհետև հայրենիքը մեր տունն է և այն սիրել ու պահել է պետք։ Ես հայ եմ, իմ նախիներով, իմ արյած կանչով, իմ ձեռքերով ու իմ աչքերով, որ առանց քեզ անտուն անույս են, որդ են, առանց քեզ անտեր ու մենավոր են, անհայրենիք են, աշխարհի ամենատխուր բառը, որ երբևէ լսել եմ։ Տունս, երկիրս, հայրենիքս, ես քեզ հետ եմ, այսօր բալա և խաղաշ, ես հայ եմ։ Ճակատագրի բերումով Հայաստանը ստիպված է բոլոր ժամանակներում անընդհատ հետ շպրտել թշնամուն մեր սահմաններից։ Հզոր բանակ ունենալու համար պետք է նաև հզոր թիկունք ստեղծել։ Զինվորին թիկունքից չխփել, գնահատել, կարևորել զինվորի գործը, չհեռացնել մեզնից, չասել, ես Սյունիքում չեմ ապրում, ես Արցախում չեմ ապրում, ես կապչուն եմ ներքին հանդի կութի և մեկի մյուսի հետ։ Զինվորը սահմանին գտնվելով պաշտպանում է առաջին հերթին իմ տունը, որ պահին, որ մենք դա գիտակցենք, կարևորենք, կարծում եմ զինվորը վստահ կլինի, որ իր թիկունքն ամուր է։ Այսօր մեծ է նաև ուսուցչի դերը, հասարակություն կերտելու գործում, որպեսի հաջորդ սերունդներին կարողանանք թողնել ավելի հզոր ու կուռ հայրենիք, քան այսօր բանն է։ Ինքներս պիտի արժեք կրող լինենք, որպեսի կարողանանք սովորեցնել։ Կրթության բնագավառում մենք որոշակիորեն ձախողել ենք։ Հայ մնալու հմտությունները սովորեցնելը, ինչպես պիտի մնան հայ, ինչ չի նշանակում քաղաքացի լինելը։ Ոչ անձնագրով, ոչ ծննդյան վկայականով, այլ հենց քաղաքացի լինելը քաղաքացական նվիրումը, ինչը իրենից ներկայացնում, մենք ունենք այդ խնդիրը։ Այսօր մենք գոյության պայքար ենք մղում, այսօր ևս կրկնվում է պատմությունը, դարձյալ կանգնած ենք լուրջ խնդրի առաջ, բայց ցավոք կրկնվող պատմությունից անհրաժեշտ դասեր չենք քաղում։ Հիմա այն պահն է, երբ մենք այլևս սխալվելու իրավունք չունենք։ Մի քերուստ ընկերություն ռեգիոն 5+ համար։